Հակառակորդի Կրակոցից այսօր ժամը 16:30-ի սահմաններում հրազենային վիրավորում է ստացել Պաշտպանության նախարարության Էն Զորամասի շարքային զինծառայող, նրա վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Պեմզաշենում նախորդին տեղի ունեցած սպանության դեպքով հարցաքննվել են վկաներ, ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ, դեպքի հանգամանքները հանցանքը կատարած անձի կամ անձանց ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Ալիևը ոչ միայն սպառնում է, այլև նախապատրաստում է Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանություն, հայտարարել է վարչապետ Փաշինյանը, նաև նշելով Լեռնային Ղարաբաղի հայությունը բանակ ունի միայն այդ վտանգի պատճառով։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը երաշխավորող խաղաղության արդար պայմանագիրն անհրաժեշտություն է, Թվիտերյան էջում գրել է Եվրախորհրդարանում Հարավային Կովկասի հետ հարաբերությունների հարցերով պատվիրակության ղեկավարը։ Վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի ունեցել խորհրդակցություն, քննարկվել է զինված ուժերի 2023-2027 թվականների զարգացման պլանի նախագիծը։ Վարչապետ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Քննարկվել են նոյեմբերի 23-ին Երևանում կայանալիք ՀԱՊ երկրների ղեկավարների գագաթնաժողովին, ինչպես նաև Ռուսաստանի նախագահի Հայաստանայցի հարցեր։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ռազմական կոմիտեն տեսակոնֆերանսի ռեժիմով նիստի անցկացրել, քննարկել են նոր մարտահրավերներին և սպառնալիքներին հակազդելը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության, Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի կոմիտեի փոխնախագահին։ Անդրադարձ է եղել սեպտեմբերի 13-ին ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությանը։ Արտգործ նախարար Արարատ Միրզոյանը նոյեմբերի 10-ից աշխատանքային այցով կգտնվի Փարիզում։ Այցի շրջանակներում նախատեսված է նախարար Միրզոյանի հանդիպումը Ֆրանսիայի արտգործ նախարար Կատրին Կոլոննայի հետ։ Կառավարությունը գումար է հատկացրել 7 մարզպետարաններին, այդ թվում Շիրակի մարզպետարանին։ 56.622.000 դրամը կուղվի Շիրակի մարզում 2 սուբվենցիոն ծրագրերի համաֆինանսավորման նպատակով։